Երբ ես հպարտ էի, բարձունքն իմացա, բարձունքից ընկա, էլ չդիմացա, ուրիշի դարդից անլուր մնացի, իմ անձի ցավից անչափ տխրեցի, արդ ես սովոր չէի ապուր ուտելու, շորս թանկարժեք լավն էր լինելու, ինձ խելացի էի տեսնում ամեն տեղ, չկար իմ նման ազնվական ցեղ, փափուկ կյանքի էի միայն արժանի, վերին խաբերում միայն պիտանի, քիրտս միշտ բարձր վերև էի նայում, իսկ քթիցս ցած ոչինչ չէի տեսնում, ես չէի հասկանում, որ կգա մի օր, կյանքի անիվը թարս կպտտվի, անտեսված մարդը ոտքի կկանգնի, իմ հպարտության վերջը կլինի, և ես ամոթով ընկճված մեկս պիտի ետ նայեմ, ինձանից փախչեմ, թե ով եմ եղել գարշելի մեկը, որին նայել են ու դատապարտել, ընկածի ցավը նոր եմ հասկանում, ու ցավի ուժից անց է ցածրանում, ես սովորում եմ տաս խոնարհության, որն ինձ տանում է դեպի սրբության, լավ է խոնարհվել, որ սիրի Աստված, քան լինել հպարտ, այն էլ կորսված, ամեն։